Արցախյան հակամարտությունը կարգավորված չէ։ Հստեցյալ հենց սա էր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպման առանցքը, դրանով պայմանավորված բազմաթիվ այլ խնդիրներով։ Խոսքը մասնավորապես ռազմագերիներին, պատանդներին եւ Ադրբեջանում պահվող այլ անձանց մասին է, որոնցի խախտումը նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարության Ադրբեջանը հրաժարվում է վերադարձնել հայրենիք։ Նաև ցանկանում եմ ընդգծել, որ այս համատեքստում կա շատ կարևոր հարց, որը մինչ օրս չի կարգավորվել։ Դա ռազմագերիների, պատանդների և պահվող այլ անձանց խնդիրն է։ Ինչպես բազմիցս քննարկել ենք համաձայն նոյեմբերի 9-ի հայտարարության, բոլոր պատանդները, ռազմագերիները և պահվող անձինք պետք է վերադարձվեն հայրենիք, բայց ցավոք մինչ օրս Ադրբեջանում մենք ունենք պահվող անձինք։ Ուրախ եմ, որ այս հարցի լուծման թեմայով մենք որևէ տարակարծություն չունենք։ Երևանն ու Մոսկվան տարակարծություններ չունեն նաև Արցախում ռուս խաղաղապահների տեղակայման մասով եւ խաղաղապահներին դիտարկում են որպես տարածաշրջանում կայունության եւ անվտանգության երաշխիք, ինչը հնարավորություն է տալիս ջանքեր գործադրել Արցախյան խմբի քաղաքական կարգավորման ուղղությամբ։ Այս համատեքստում հույս ունեմ ձեզ հետ քննարկել Լեռնային Ղարաբաղում, նրա շուրջ Հայաստանում եւ ընդհանուր առմամբ տարածաշրջանում անվտանգության համակարգի կառուցման վերաբերյալ ձեր տեսլականը։ Իհարկե մենք այսօր կքննարկենք հայ-ռուսական միասնական զորախմբի եւ հակոթային միասնական համակարգի գործունեության հետ կապված որոշ ասպեկտներ։ Որոշ ասպեկտները ըստ երևույթին վերաբերում են այդ թվում նաեւ Su-30SM ինքնաթիռներին, որոնց ձեռբերումը Հայաստանը հրճակել է որպես զինված ուժերի բարեփոխման համակարգային ծրագրի մաս։ Համենայն դեպս դեռ մինչ Մոսկվա մեկնելը Փաշինյանը ռուսական Interfax-ին տված հարցազրույցում հայտարարել էր, որ Երևանի մտադրությունները չեն փոխվել։ Հայաստանը պատրաստվում է ձեռքբերել նոր ինքնաթիռներ եւ ոչ միայն։ Մենք շահագրգռված ենք, որ զենքի եւ զինամթերքի մատակարարումը Հայաստան տեղի ունենա նույն կոմպլեկտավորումով, ինչպես Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի համար։ Նշված ինքնաթիռի տեսակի վերաբերյալ ես նույնպես դրական կպատասխանեմ, քանի որ դա ժամանակակից բազմաֆունկցիոնալ կործանիչ է եւ դրա գնումը նախատեսված է ինչպես մեր երկրում պայմանագրային փաստաթղթերով, այնպես էլ մեր երկրի զինված ուժերի ազգային զարգացման ծրագրով։ Այս պահին հայ-ռուսական հարաբերությունների հիմքում ընկած երրորդ, բայց կարևորությամբ նվազ նշանակություն չունեցող ուղղությունը տնտեսականն է։ Համենայն դեպս Հայաստանի վարչապետի հետ հանդիպման ընթացքում Ռուսաստանի նախագահն առանձնահատուկ շեշտեց երկու երկրի տնտեսական կապը, ընդգծելով, որ չնայած անցած տարվա ընթացքում կապված հիմնականում կորոնավարակի հետ ապրանքաշրջանառության ծավալը նկատելի նվազել է, սակայն առաջիկայում Հայաստանի եւ Ռուսաստանի միջև առևտրի ծավալը ոչ միայն կվերականգնվի, այլև կհասնի ավելի բարձր մակարդակի։ Իհարկե ամենակարևոր բաղադրիչը տարածաշրջանում առևտրատնտեսական կապերի եւ տրանսպորտային ուղիների վերականգնման հնարավորությունն է, որպեսզի Հայաստանը զարգացման համար նոր հնարավորություններ ստանա։ Իմ կարծիքով սա չափազանց կարևոր է։ Իդեպ հատկանշական է, որ Պուտին Փաշինյան հանդիպումից անմիջապես առաջ ռուսաստանյան RBK գործակալությունը մատնանշելով սեփական աղբյուրները պնդում արեց, թե տրանսպորտային ուղիների ապաշրջապատման հարցում Երևանը նոր պահանջ է առաջ քաշել։ Մասնավորապես հայկական կողմը պնդում է, որ Ադրբեջանը Նախիջևանին Մեղրիով կապող երկաթուղուն զուգահեռ շահագործման հանձնվի Ինջևանից դեպի Ղազախ գնացող նախկինում աշխատող երկաթգծային հատվածը եւ այդ պիշով ապաշրջապատվի Երևան-Թբիլիսի-Բաքու երկաթգիծը։ Ընդ որում այդ պահանջը փոխվարչապետերի Եռակողմ ֆորմատում արդեն իսկ հնչել է եւ նույնիսկ ենթադրություն կա, որ երկաթուղու այս ճյուղի կառավարումը նույնպես կհանձնվի ռուսական երկաթուղուներ փակ բաժնետիրական ընկերությանը։ Լևոն Սարդարյան, Կիրակնորիա, Լուրեր։